Ադրբեջանի զինվորների դիրքերի տեղափոխման հետ կապված ոչ մի մտահոգություն չունի, քանի որ ամբողջովին վերահսկել է և մենք մեր արդյունավետ գործունեության միջոցով չեզոքացնում ենք այդ ցանկացած տեղափոխումը։ Նախիջևանի տարածքում դա պետք է բոլորը գիտակցեն, որ Ադրբեջանը իրականացնում է իրենց տարածքում որոշակի տեղափոխումներ։ Դա Ադրբեջանի Նախիջևանի հանրապետության տարածքն է։ Բայց տեղակայումը սահմանի մոտ չի հակասում բարբարոսին։ Ոչ մի միջամտության այս պահին, ոչ մի միջամտության կարիք չկա։ Իսկ այն, որ դա Հայաստանի սահմանին ինչ որ ուղեց տեսնում եք, այդտեղ միգուցե նաև Ռուսաստանին ուղված Ադրբեջանի կողմից։ Ես կարծում եմ, որ մենք պետք է իրականում իրավիճակը ստապ գնահատենք, ոչ մի խնդիր այս պահին Պաշտպանության նախարարությունը չի տեսնում։ Ինչ վերաբերում է իմ արտաքին գործերի այցին դեպի Նախիջևանի սահման, դա պայմանավորված է եղել նրանով, որ արտաքին գործերի նախարարը անձամբ ուզում էր ծանոթանալ իրավիճակին Նախիջևանի սահմանում։ Հապին տեղակայել է, որ Հայաստանի հետ սահմանի նման իրավիճակը, թե կարիքը չկա, այսինքն այդ շփման գծում նման ուժերի տեղակայումը չի հակասում պայմանավորվածության ներգրավման խնդիր ընդհանրապես չկա։ Դա չի հակասում Հայաստանի հետ պայմանավորվածությունը, այսինքն ամեն դեպքում սահմանային շրջանը եւ նման ուժերի տեղակայումը ոչ մի խնդիր չկա։ Սահմանապահ ուժերը Ինչու են նախկին իշխանությունները մտահոգություն հայտնում, մասնավորապես պարոն Աշոտյանը Facebook-ում գրառում էր արել եւ ես տեղյակ չեմ եղել։ Պարտոնյան, եթե հարցի մասին դեպքում եք արդյունքը, հա, ուսումնասիրություն։ Ճաշկեցի։ Եթե վարչապետին դեպքում պահեն հարցի մասին, խնդրում եմ վարչապետին։ Վարչապետին պարբերաբար դեղեկ է բաղում, այն էլ օրական մի քանի անգամ իրավիճակի վերաբերյալ ընդհանրապես։ Եվ մեր միջազգային սահմանի եւ Ղարաբաղյան ընդհանուր։